Պարոն Ղազարյան, մամուլում հրապարակվել է Արարատ Միրզոյանի նոր առանձնատունը, տեսել եք, հավանեցիք? Ես իրա զոնքան չի տան նկարն եմ տեսել, որտեղ ինքը փոշեկուլով մաքրություն է անում, այդ նորը հլը չեմ հասրել տեսնում։ Պարոն Ղազարյան, քանի որ հապ կրկին պատրաստ է առաքելություն ուղարկել Հայաստան, իսկ մինչ այդ մենք տեսանք դեպքեր, երբ հապկը պարտավոր էր միջամտել, բայց չէր միջամտել, մասնավորապես Հայաստանի ծեսպային 140 կիլոմետր քառակուսի օկուպացված է Ադրբեջանի կողմից, հիմա հարց է առաջանում, հապկի առաքելությունը գա Հայաստան, որ ինչ անի։ Շատ լավ, հապկը որպեսի գա, ըստ կանոնադրության պետք է հավաքական անվտանգության խորհրդի որոշում լինի։ Հավաքական անվտանգության խորհրդում որոշումները կայացվում են կոնսենսուսով, այսինքն մեկ երկիր դեմ եղա որոշումը չի կայացվում։ Հայաստանը հապկին առաջին անգամ պաշտոնապես ռազմական աջակցություն ստանալու նպատակով դիմել է 2022 թվականի սեպտեմբերի 14-ին ռազմական ագրեսիայից հետո։ Դրանից հետո հապկի գլխավոր քարտուղար եկել է Հայաստան, որպիսի Հայաստանի կարիքները ուսումնասիրի, առաջարկների փաթեթ ներկայացնելու համար։ Նրան չի ընդունե ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ պաշտպանության նախարարը, ոչ արտաքին գործընկերը։ Չէ, ամիջապես է։ Սկզբից եկավ հավաքական շտաբի պետը, դրանից հետո եկավ Ստանիսլավ Զասը։ Ստանիսլավ Զասը Երևանում աղե, եթե չեմ սխալվում, սեպտեմբերի 19-ին թե 20-ին։ Ինչո՞ւ ասեցին, որ Հայաստանի տարածքները օկուպացիա։ Հիմա ասում եմ, իրանք մշակեցին առաջարկությունների փաթեթ, որը ասում եմ, էլ իրանք առաջարկը, իրանք են ասում, ոչ թե ես եմ ասում, իրանք են ասում, հա։ Եթե Հայաստանի տարածքը չեն օկուպացվում։ Հա, ով ասում որ չեն օկուպացվում։ Չէ, իրանք ասում են, իրանք մի ոպե։ Իրանք ասում են կոնկրետ ձեր դիմումի հետ կապված, մենք ունենք ձեզ համար նախապատրաստած, չնայած ընդունելության չարժանացան եւ այլն, այնուամենայնիվ պատրաստեցին առաջարկությունների փաթեթ, որը ըստ Ստանիսլավ Զասի այդ ժամանակ պարոնակել է դիվանագիտական, ռազմատեխնիկական եւ դիտորդական միջամտ առաջարկությունների փաթեթ։ Միակ երկիրը հավաքական անվտանգության խորհրդում, որը վետոյա կիրառել հապկի օգնություն Հայաստան գալու համար, եղել է Հայաստանը։ Եվ դա եղել է Հայաստանի նախագահության շրջանում։ Իդեպ ասեմ, սա հապկի պատմության մեջ առաջին երկրորդ դեպքն է, որ պետությունը վետոյա կիրառում։ Երկու դեպքում էլ Հայաստանն ա եղել։ Մի դեպքում Յուրի Խաչատուրովին հետ կանչելուց հետո Ստանիսլավ Զասին որպես գլխավոր քարտուղար ընտրելու ժամանակ, երկրորդը հապկի կողմից Հայաստանին օգնություն տրամադրելու ժամանակ։ Հիմա Հայաստան պատճառը ասում է, դուք տվեք քաղաքական գնահատական, նոր հետո քննարկենք օգնության հարցը։ Նրանք էլ ասում են, դուք մեզ չեք դիմել քաղաքական գնահատական տալու համար, դուք մեզ դիմել եք ռազմական եւ դիվանագիտական աջակցություն տալու համար։ Մենք ձեզ ինչ դիմել եք, այդ ենք տալի։ Քաղաքական գնահատական, որ մենք պիտի տանք, այդ ձեր խնդրանքի մեջ դա նշված չի եղել։ Պարոն Ղազարյան, եթե ասում եք տարածքները չեն օկուպացված, դուք չեք ճանաչում, ասում եք դեմարկացված չի։ Բայց ով ասում, իրանք չեն ասում, դες չկա։ Հաստատ դեմարկացված չի սահման։ Մի ոպե, հայ, ապա ասում է սահմանները դեմարկացված չի, ինչպես որ դեմարկացված չի, ԱՊՀ-ի այդ նախկին խորհրդային միության, գրեթե ոչ մի երկրի միմյանց միջև ծա, այսինքն այդ բաղադրիչը չպետք է դրա վրա հենվել։ Բայց մի ոպե, հիմա լսեք։ Ընդունում է Հայաստանը, ընդունում է, որ եղել է Հայաստանի վրա ռազմական ներխուժում։ Չէ, Եվրոմիությունն էլ ընդունել է, Եվրոպական երկրներն էլ ընդունել։ Հա, հապկից Հայաստանը ընդունել է։ Հայաստանի սահմանադրության 119 հոդվածը ունի իմպերատիվ նորմ։ Ասում է, եթե երկրի վրա կա ռազմական ներխուժում կամ դրա սպառնալիք, ուրեմն երկրում հայտարարում է կառավարությունը ռազմական դրություն։ Դա իմպերատիվ նորմա, հայեցողական չի։ Հիմա հարց, ասում եմ, դու ընդունում ես քո որ քո վրա ռազմական հարձակում ա եղել։ Բան չի՞ չես քո երկրի կառավարման սահմանադրական ռեժիմը փոխում։ Դու ոսկի չես ընդունում, որ քո երկրի վրա հարձակում ա եղել։ Բան չի՞ ռազմական դրություն չես ա։ Այսինքն եթե դու ռազմական դրություն չէին կա, այս անգամ էլ 4 կետով տվեցիք, ուղղակի ռազմական դրություն չհայտարարեցիք, դրա համար չօգնեցի։ Իմ դրամաբանությամբ տենց, այսինքն եթե քո երկիրը, հա, եթե ռազմական դրություն, եթե ռազմական դրություն հայտարարեին, կարող են նրանց գալու անհրաժեշտությունը չկար։ Որտեւ ռազմական դրության դեպքում պետությունը բերվում է պաշտպանական ռեժիմի, եւ պետությունը միգուցե կարողանա ինքը իրեն պաշտպան, ամեն անգամ չի, որ պետությունը կարողա ռազմական գործողությունների մեջ լինի եւ դիմի հապկին։ Օրինակ հիմա Ռուսաստան-Ուկրաինայի տարածքում հատուկ ռազմական գործողություն է իրականացնում եւ հապկին չի դիմի աջակցության խնդրանքով։ Բայց ասում եմ, որ տարածքը ասած կոպիտ ես կրոպիտ է հապկին կողմից, ռազմական դրություն չի հայտարարել, չի կանգնած։ Հիմա ասենք ես չի, հապկի խոսնակը չեմ, ոչ էլ հապկի գլխավոր քարտուղարն եմ, ես իրանց չեմ իրաց գործողությունները մեկնաբանում։ Ես Հայաստանի քաղաքացի եմ, ինձ համար կարևորը Հայաստանի իշխանությունների գործողությունները, այսինքն ինչ ձևով ես դիմել, ինչ են քեզ առաջարկել եւ դու ինչից ես հրաժարվել եւ ինչով ես դա բացատրում։
Ասենք հիմա եթե սահմանային ներխուժման ինչ ես դու ուզում ընդունես, ընդ որում պիտի հասկանա, չէ, ինչ աջակցություն ես ակնկալում եւ այդ աջակցությունը քեզ ինչու կարող օգնի։ Իսկ եթե Հայաստանի իշխանությունները այն կարծիքին են, որ ՀԱՊԿ-ը եւ Ռուսաստանը Հայաստանի ռազմական սպառնալիքն է, դուք ՀԱՊԿ-ից ինչ ակնկալիք ունեք, ռազմական լրացուցիչ սպառնալիքի ակնկալիք ունեք։ Լավրովի մեկ այլ հայտարարություն ես ցուցելու մեջ դերը Մոսկվայի համար դժվար է կողմնորոշվել հետագա քայլերում, քանի որ Հայաստանը եւ Ադրբեջանը Պրահայում ստորագրված փաստաթղթով ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը, ըստ որի ուրեմն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը գտնվում էր ադրբեջանական ԽՍՀՄ-ի կազմում։ Ես կարծում եմ, որ այդ տեսանկյունից էլ է պարոն նախարարի հայտարարությունը խոցելի, որովհետեւ Ալմաթի հրճակագիրը դա անկախ պետությունների համագործակցության կազմակերպություն ստեղծելու հրճակագիրը, այլ ոչ թե պետությունների միմյանց հետ հարաբերություններ հաստատելու եւ սահմաններ ճանաչելու համաձայնագիր։ Սա մեկ։ Երկրորդը, Ալմատայի հրճակագիրը ընդունելու պահին Արցախը արդեն անկախ պետություն էր եւ չէր հանդիսանում Ադրբեջանի մաս։ Երրորդ, Ալմատայի հրճակագիրը Հայաստանի Գերագույն խորհուրդը չի վավերացրել որպես փաստաթուղթ, այսինքն վավերացրել է վերապահումներով, դա իրավական ուժ չունի։ Ադրբեջանի խորհրդանը ընդհանրապես չի վավերացրել։ Ադրբեջանի խորհրդանը վավերացրել է ԱՊՀ կանոնադրությունը, բայց չի վավերացրել Ալմատի հրճակագիրը։ Այսինքն դա միջազգային իրավունքի տեսանկյունից խոցելի փաստաթուղթը առհասարակ մեջբերելու համար, ու պատահական չի, որ մինչև հիմա, մինչև 2022 թվականի հոկտեմբերի 6-ը դրա մասին ոչ ոք չի խոսել։ Անկամ Ադրբեջանը իր դիվանագիտական փաստակները ներկայացնելուց դրան երբևէ հղում չի արել, հասկանալով, որ դա անիրավ փաստաթուղթ է այդ հարաբերությունները պարզելու համար։ Այս հայտարարության հիմքում Փաշինյանի նախկինում արված հայտարարություններ ու որոշումներ Ալմատը դա ուրեմն Ֆրանսիայի ստորագրել Ալմատայի հրճակագիրի վրա փաստաթուղթ։ Փաշինյանը մոտեցում է հետևյալն է։ Ինքը ընդունում է, որ Արցախը պետք է մնա Ադրբեջանի կազմում, բայց Իլհամ Ալիևի հետ ստեղծագործական փնտրտուքի մեջ են, թե ոնց դա ձևակերպեն։ Մի պահ փորձեցին դա անել սահմանային հանձնաժողով ստեղծելու միջոցով, չստացվեց։ Հիմա մտածել են Ալմատի հրճակիրը, եթե դա էլ չստացվի, մի ուրիշ բան պետք է հնարեն։ Այսինքն իրենք կայացրել են քաղաքական որոշումը, փորձում են իրավական հնարքներով լուծումներ գտնել, բայց դա հնարավոր չի անել, որովհետև Արցախի անկախությունը միջազգային իրավունքի տեսանկյունից անվիճելի է եւ անխոցելի։